48-ամյա Սիմոն Բաբայանը իր վերջին հանգրվանը գտավ Արզնիի Շամիրամ ջրանցքում։ Պատճառը 2013 թվականի հուլիսին Մրքաշեն գյուղի գերեզմանատանը տեղի ունեցած դեպքն էր։ Ասել բա ինտերնետում կա, որ Աշտարակի ջրանցքից տղամարդու դիակը հայտնաբերել։ Մարդը մահացել, կանալից հանել են։ Միգուցե այս մեր տնն է։ Իրանց սկզբնական պատճառը իրանք հայտնել են, որ քվրի համար է։ Քվրի համար մարդ են սպանում։ Ավելի ուշ ես արդեն հայտնաբերել եմ, որ ոչ թե քվրի համար է։ Փողոց համար 0 դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։